բոլորին, սիրելիներս, այսօր միասին պատրաստելենք հին ավանդական հայկական ապուրներից մեկը, որը անվանվում է այսպես՝ պիտակ բանջարով ապուր։ Ես հիմա ձեզ ասեմ, թե ինչ բաղադրիչներ մեզ հարկավոր ու անցնենք գործի։ Իհարկե հարկավոր է, ինչպես ասացի արդեն, սպիտակ բանջար, շատ նման է ավելուկի համին, ովքեր որ ծանոթ չեն այս բանջարատեսակին, բայց այն չունի դառնություն եւ ավելի նրբահամ է։ Պատրաստելու ենք տավարի մսով, բայց ես օգտագործում եմ այստեղ տավարի փափկամիսը, մանր կտրատված, ինչքան հնարավոր է կարող վերցնել յուղոտ կտորներ, որպեսզի ավելի համեղ ստացվեն։ Ես արդեն նախապես լվացել եմ եւ մանր կտրատել եմ մսակտորները, իհարկե դրանք նախապես պետք է եփենք, ինչպես որ բոլոր ապուրներում ենք անում, նախապես միսը եփում ենք։ Եվ իհարկե, ինչպես բոլոր սովորական ապուրներում, օգտագործելու ենք նաև սող, կարտոֆիլ, եւ իհարկե, որպես հատիկավոր այստեղ օգտագործելու եմ բլուրը, համեմունքներից մեծ հարկավոր է լինելու սև պղպեղ, կարմիր պղպեղ, աղ, տոմատի մածուկ, իսկ սխտորը մեզ արդեն հարկավոր կլինի վերջում մատուցելուց։ Հիմա գնանք պատրաստենք մեր համեղագույն ապուրը, ձեզ վստահեցնում եմ, այն մարդիկ, ովքեր չեն փորձել եւ թերահավատորեն են մոտենում այս ապուրին, ուղղակի փորձեք մեկ անգամ, շատ համեղ է ստացվելու, վստահեցնում եմ։ Գնացինք պատրաստենք։ Ուրի հետ կապված մարդիկ, ովքեր որ ունեն այլ նախասիրություններ, կարող են այն փոխարինել նաեւ ոսպով կամ համատեղել ոսպի հետ, բայց ասեմ, որ բլղուրով շատ համեղ է ստացվում, կարող եք հենց այսպես էլ փորձել։ Գնացինք սկսենք պատրաստել։ Հիմա սիրելիներս, առաջին քայլով մանրացնում ենք մեր սպիտակ բանջարը, այսպես մկրատի օգնությամբ, մոտավորապես այս չափի ենք բաժանում, արդեն շատ հարմար կլինի ուտելու ընթացքում, դժվարություն չի առաջանա, այսպես մանրացնենք ամբողջը եւ ասեմ, թե ինչ ենք անելու։ Մանրացնելուց հետո տեղափոխում եմ ավելի մեծ տարայի մեջ, որպեսզի ավելի հարմար լինի, եւ վրան ավելացնում եմ եռացված ջուր, քանի որ այս բանջարը մինչև չորացնելը հաստատ չի լվացվել եւ չորացել է բաց երկնքի տակ, այն պարունակում է հիմա մեծ քանակությամբ փոշի։ Իհարկե եռացած ջուրը հիմա կօգնի, որպեսզի այս չորացված վիճակից մի փոքր բացվի ավելի մեր կանանչին եւ ապուրի մեջ շատ ավելի համեղ եւ հեշտ կեփվի։ Այս եռացած ջրով այն կմնա մինչև մեր մսի եփելը, մոտավորապես 30-ից 40 ոպե կարող եք թողնել, ապա ես նորից կլվանամ 1-2 անգամ մեր կանանչին եւ այն պատրաստ կլինի հայտնվել ապուրի մեջ։ Գնացինք։ Դեպքում քանի անգամ էլ որ լվանակ, այն գույն է փոխանցելու ջրին, հանկարծ չմտածեք, որ այնքան պետք է լվանակ, որ հանկարծ գույն չտա ջուրը, որովհետև մենք լրիվ կկորցնենք մեր բանջարի համը։ Ուղղակի ես կթողնեմ այսպես մի քանի րոպե, մոտավորապես 30 րոպե, ապա մեկ անգամ կլվանամ հոսող սառը ջրով եւ վերջ։ Արդեն պատրաստ կլինի, քանի որ հիմա եռացած ջուրը բոլոր մանրեները, բացիլները կհանի այստեղից եւ ոչ մի խնդիր այլևս չի առաջանա։ Գնացինք, սկսեցինք պատրաստել մեր ապուրը, ինչի համար առաջինը հարկավոր է մանրացնել սոխը, ապա կարող ենք շարունակել։
սկսում ենք տապակել սոխը, այնքան մինչև այն դառնա թափանցիկ։ Ահա, սիրելիներ, հիմա այստեղ ավելացնում եմ 2 թեյի գտար տոմատ։ Ինձ մոտ տոմատը ընդհանրապես թթվաշություն չունի, եթե ձեր տոմատը թթվաշ կլինի, այսքան շատ մի ավելացրեք, ավելացրեք ընդամենը 1 թեյի գտար։ Ավելացնում եմ նաև կարմիր պղպեղ։ Եվ մի փոքր սև պղպեղ։ Եվս 2 րոպե կրակին թողնելուց հետո ավելացնելու ենք արդեն ջուրը, կարող եք ավելացնել նաև եփված մսի ջուրը, որպեսզի ավելի համեղ լինի։ Գնացինք։ Ավելացնեմ սովորական ջուր նաև, քանի որ մեր մսաջուրը այդքան էլ շատ չէ, բայց մեր դեռ բավականին ջուր է հարկավոր, որպեսզի ամբողջապես հասցնի եփել կարտոֆիլը եւ մեր բանջարը։ Սիրելիներս, երբ ջուրը արդեն սկսի եռալ, այստեղ կավելացնենք մեր ապուրի մյուս բոլոր բաղադրիչները հերթականությամբ։ Սկսեց եռալ, այստեղ հիմա ավելացնում եմ մեր, այսպես ասած, սպիտակ բանջարը ամբողջությամբ եւ բլղուրը։ Իսկ կարտոֆիլը, քանի որ այստեղ կարտոֆիլը շատ արագ է եփվում, ես կավելացնեմ մի փոքր ուժ, բայց եթե դուք պատրաստում եք Հայաստանում, կարող եք հենց միասին ավելացնել, որովհետեւ այսքան արագ չի պատրաստվում, ինչքան այստեղի կարտոֆիլը։ Հիմա կավելացնեմ նաև բլուղը, որը արդեն ես նախապես լվացել եմ եւ բավականին այն ծավալով մեծացել է, գիտեք, որ թրջում ենք բլուղը, այն ծավալով բավականին մեծանում է։ Այսպես ավելացնում ենք, թողնում ենք եփվի էլի մի որոշ ժամանակ եւ կավելացնենք կարտոֆիլները։ Բավականին եփվել է, կարող ենք ավելացնել կարտոֆիլները եւ մսա կտորները եւ այդպես թողնել ենք եփվել այնքան, մինչեւ արդեն եփված լինի կարտոֆիլները։ Ահա, սիրելիներ, տեսեք, արդեն ինչ լավ եռում է, եփել է արդեն բավականաչափ։ Բացի սովորական կարտոֆիլից, ես օգտագործում եմ նաև շատ ավելի մանր կտրատված կարտոֆիլ, որը ծառայում է հումուս ինձ համար։ Դու կարող եք ավելացնել, եթե ավելի պինդ եք սիրում, ալյուրով հումուս, բայց հավատացեք, այս կարտոֆիլով հումուս անելու տարբերակը շատ ավելի համեղ է ստացվում, քանի որ բնական է, ոչ մի ավել բան չենք ավելացնում, ալյուր չենք ավելացնում եւ չենք թանձրացնում ալյուրի օգնությամբ։ Հիմա թողնելու եմ մի փոքր էլի եփվեմ, որպեսզի այդ մանրացված կարտոֆիլները ամբողջությամբ հալվեն, եւ այստեղ ավելացնում եմ հիմա բուսական կարակ։ Դուք կարող եք ավելացնել ձեր նախընտրած կարակը, կամ բուսայուղը, կամ յուղը, ես ավելացնում եմ բուսական կարակ։ Ահա եւ վերջ, երնես պատրաստ է մեր ապուրը։ Շատ համեղ է բուրում, վստահեցնեմ շատ համեղ է, կարող եք փորձել։ Իսկ վերջում մատուցում ենք իհարկե սխտորով, թարմ ծեծած սխտորով եւ չորահացով։ Եվ վերջ, երնես պատրաստ է։ Այսօր էլ այսքան է, սիրելիներս, հուսով եմ, որ ձեզ դուր եկավ իմ բաղադրատոմսը։ Բոլորին մաղթում եմ հաճելի և լավ երեկո, մնացեք բարյավ, ցտեսություն։